հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորիդ։ Տեղեկացված եք, որ վարչապետի որոշմամբ պան Արմեն Գրիգորյանը նշանակվել է արտաքին գործերի նախարարի առաջին տեղակալ, և այսօր այդ բերումով ես պարոն Գրիգորյանի հետ ածել եմ նախարարություն ներկայացնելու նրան, բայց մինչ այդ ուզեմ պարոն Ռևոնդյանին շնորհակալություն հայտնել այս ամիսներին կատարած աշխատանքի համար, դա շատ կարևոր էր և բարդ փուլում էր, և քչերն էին պատրաստակամ այդ պատասխանատվությունը վերցնել իրենց վրա, դրանց մեկը դուք եք, պարոն Ռևոնդյան, և ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ կատարած աշխատանքի համար։ Պարոն Գրիգորյան, ձեզ էլ շնորհավորում եմ կարևոր պաշտոն ստանձնելու կապակցությամբ, նախորդ տարվա իրադարձությունների բերումով, արտաքին գործերի նախարարության դերակատարումը մեր ներքին և արտաքին կյանքում շատ կարևոր են, և ես վստահ եմ, որ դուք պատվով կկատարեք ձեր ստանձնած պարտականությունները և կլուծեք այն խնդիրները, որ մեր առաջ դրել է մեր հանրությունը հունիսի 20-ին ընտրություններով, և որը կառավարությունը դնում է ձեր առջև։ Պարոն Ռևոնդյան, համեցեք ձեզ կողքը։ Իրականում պարոն Ռևոնդյան կատարված աշխատանքը միշտ եղել է համակարգային, համակարգված, որը մեկին առաջացրել է երևի, թե դա մի կողմն է, ասի ամբողջ համակարգն աշխատել է որոշ դրավաճառումները, բարձրությունները և ապրելու մեր ոլորտի վարչական առաքելությունները, և այն, ինչին մենք հասել ենք և կարող ենք հասնել, միայն համատեղ աշխատանքով։ Ես եմ շնորհակալ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն Հանրությունյան, նախ ողջունեմ բոլորիդ, կարելի ասել որոշների հետ աշխատանքային փորձ ունենք, որոշակի աշխատանքներ կատարել ենք այս ընթացքում, ախն մեծ հաշվով կտրված չեղել արտաքին քաղաքականության ձևավորման ման գործընթացում, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր համատեղ կատարած աշխատանքի համար։ Իհարկե այսօրվանից սկսած մենք էլ ավելի առավել ինտենսիվ ենք աշխատելու, ես համոզված եմ, որ մենք մեր բոլոր ջանքերը ներդնելու ենք, որպեսզի ի կատարացենք այն մանդատը, որը քաղաքացիները տվել են քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, և այն բոլոր ուղենիշները, որոնք նշված են քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում, որը նաև արտացոլվելու է կառավարության ծրագրում, մենք համատեղ իրականություն ենք դարձնելու, շատ ծանր և դժվարին փուլ է, բայց նաև պատասխանատու և պատվաբեր փուլ է լինելու, համոզված եմ համատեղ աշխատելու ենք և արդյունքներ ենք ունենալու։